Հրետակոծությունից մի կերպ փախել եւ Վանաձորում Մհարակից Շահումյան անվանում ապրող իրենց հարազատների տներում ապաստան է գտել 6 ընտանիք։ Կրակոցներին սովոր այս մարդիկ այս անգամ կրակից փախել են Աբշահար։ Թշնամին Թալիշում անողոք է եղել խաղաղ բնակչության նկատմամբ եւ նախապես ծրագրավորել իր անելիքը։ Ես որպես զինվորականի պատկերացնում եմ, որ իրանք պլանը մշակած են եղել մի քանի զուգահեռ գործողություններ, որ միաժամանակ գնդակոծվել է գյուղի կենտրոնը։ Ծայրամասերը սկզբի հետակոծության ժամանակ ծայրամասերին այդքան չի արվացվել։ Երևի նպատակ ունենալով, որ դիվերսիոն խմբերով էլ ծայրամասերում բնակչության մեջ խոճապ առաջացնեն, տները մտնեն, ասենք, բնակիչների վնասեն։ Հրետակոծության հետ միաժամանակ իրանց հարցակող խումբը փաստորեն արդեն գաղտնագողի մոտեցած են եղել մեր դիրքի մատույցներին, միաժամանակ արդեն գյուղը գնդակոծվելու հետ, հրետակոծվելու հետ միասին սահմանի վրա էլ են հարձակվել։ Պատկերացնել, իրանք չեն, ուղղակի չեն պատկերացրել, որ մեր զինվորը, մեր 18 տարեկան զինվորը իվիճակյա նման դիմադրություն ցույց տա։ Ավանեսյանների մեծ ընտանիքի յուրաքանչյուր անդամ ահուս արսուռով է հիշում ապրիլի 2-ի լուսաբացը։ 2-3 սնարյադից հետո ստիպված իջ շցրել ենք երեխեքին պադվալը։ Պատի անկյուններում ես կողմ, մեն կողմ, վերջը մի կերպ, միջև ժամը առավոտվա 6:30-ից տղես ստեղից զանգում է, ասում է՝ «Պապ ջան, շուտ արեք, դուրս եկեք»։ Ասում է՝ «Այ տղա ջան, ցավը տանեմ, ժամանակ են տալիս, որ հելնենք»։ 6:30 արանքը կտրվավ հրետակոծման։ Եկել ենք հասել Վորմադաղեսի վրա, սպուսկ իջնենք, միջև սպուսկը հասնելը մեկ էլ ավտոյի կրիչի վրա մի հատ շրխ կոնելավ։ Ասի՝ «Տղա ջան, այն բանը զինվորական տղես էր, ռուլի նստած, ես էլ կողը»։ Ասի՝ «Տղա ջան, էդ ինչ էր»։ «Թե բա ասկուլկա է»։ Ասի՝ «Ասկուլկան ստե ինչ անում, գյուղին են խփում»։ Գյուղից արդեն մի 6 կիլոմետր հեռացել էինք։ Հրետակոծված մեքենայով Ավանեսյանները փրկվել են հրաշքով և մի կերպատելով անցել պատերազմի սահմանը, վախը սրտներում։ Ուզում եմ էլի գնամ այնտեղ խաղամ, պարտեզում։ Մելսիդան այդ ընտանիքի կրտսեր երեխան է, ով Հայաստանում խաղաղություն գտնելով լոկ մի երազանք ունի՝ կրկին վերադառնալ հարազատ գյուղ։ Հրաշքի նման մի հրաշք էլի, ես զարմացա ոնց փրկվեցինք այդտեղից։ Եկել հասել ստեղ, հաջորդ օրը երեխեքս էս տղես, թե պա ես չեմ կարա մնամ ստեղ, գնում եմ։ Այդ տղա սպասի, տնանք ինչ անում, ինչ չլում, թե չէ, ես պտի գնամ։ Հելավ ինքը գնաց։ Թալիշից լոռու մարզի Շահումյան ավանում է ապաստան գտել նաև մեկ այլ մեծ ընտանիք, նրանց և փոքրիկների մի քանի ժամվա ապրումները ևս աննկարագրելի և անբացատրելի են։ Եխան ծվել կվատարա պատվալնեն հարևանի տանը, ընդե մնացին մինչև լուսանալը, մինչև ժամի 7-ը, չև ժամի 7-ը պահեցինք, կրակոցին շարունակվում էր, բայց հելա մի կերպ եմ ուրասած թաքուն ձևոլի, ստեղ ընդեղով ճանապարհնեն ծմակների մեջ հոպտանով մի կերպ հանեցինք երեխեքը բերեցինք։ Ցավտում, որ եկա Մադաղեսում, կանգնեց ռարաշները, ոս տեսանք են, ինչա կարմրած գնում վերևներով, ու չգիտեմ։ Ռեխես դողալով մկել, հետ քաշեց մաշինը։ Վերենք եկել, ավտոյից իջել ենք, ռեխանց վերեմ կալով, ցավորնե կտանեմ, պարկեցեք, պարկեցեք այդ փոսումը, պարկել են սենց իրար գլխի։ Ողջ ունեցվածքը թողնելով եկել հասել են և չգիտեն, թե մինչև երբ կարող են այսպես ապրել։ Ընտանիքի տարեցներն ու երեխաները կարևորն ապահով վայրում են, իսկ երիտասարդները կրկին մեկնել են հայրենի գյուղի սահմանները պահելու։ Կով ենք թողել, 23 ոչխար ենք թողել, ինչ ասեմ, խոզին չտերը Մադաղեսից այդ օրը գնացի 60 ման էդ տվի առատ, այդ էլ թողենք, ունեցվածքը, ինչ ասեմ, շատ հարուստ ընդեղ ապրելուց ենք էլ, ծորեն ենք ունեցել, Ղրդալի, Գարի, Պոշկի քլիգը, մեկ եկաց է դատարկ, ես ումնից ասեմ, ես տու, են տու, ոչ ապրանք կա, ոչ բան կա, ես էլ, ումից ասեմ, ես բանը տուք, որ յոլաք ենք, չգիտեմ, ոչ գործանակ են, սև ոս կպայենք, սրանց ես է չէ, տել չգիտեմ։ Թալիշցիները հույսը չեն կորցնում, որ ամեն ինչ կխաղաղվի և իրեն կրկին կվերադառնան գյուղ, պարզապես չգիտեն, թե ինչից կսկսեն ռմբակոծված և ամայի դարձած հարազատ գյուղում։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, Երկիրն այսօր, Լոռի։